Երեկ Մատենադարանում իշխանական զույգը կրթությունը նորաձև է շարժման հերթական շոուներ անում, որին մասնակցում էր նաև հրապարակի լրագրող Սյուզան Սիմոնյանը։ Ճիշտ է, բոլորի հեռախոսները եւ անգամ ժամացույցները հավաքել էին, սակայն մեր լրագրողը նշումներ է արել եւ երկու արտառոց միտք արձանագրել։ Փաշինյանն ասել է, ինչպես աղքատությունն է մեր գլխում, այնպես էլ անվտանգությունն է մեր գլխում։ Ոչ թե պատերազմն է իմ օրոք եղել, այլ ես պատերազմի։ Ռեպորտաժը կարդացեք վաղվա համարում։ Չնայած Գյումրիում գրած բարդությանը ՔՊ-ում արված վերլուծությունների արդյունքում եկել են եզրահանգման, որ վատ արդյունք չեն տվել։ Նախորդ ընտրությունների համեմատ մոտ 10,000 ավել ձայն են հավաքել։ Սակայն ինքնամխիթարանքով զբաղված ՔՊ-ականները մոռանում են, որ 2021-ի ու 2025-ի ընտրությունների միջև էական տարբերություն կա։ Եվ ամեն տարի ՔՊ-ի վարկանիշն էականորեն նվազում է, դժգոհությունները աճում։ Գյումրիում ստացած 36%-ն էլ ոչ այնքան ՔՊ-ի, որքան իրենց տեխնացու Սարիկ Մինասյանի ձայներն են, եւ եթե ՔՊ-հին կազմից որևէ մեկն առաջադրվեր, դա էլ չէին ստանա։ Սա թերևս հասկանում են նաեւ ՔՊ վերնախավում, ուստի որոշել են պաշտոնից զրկված իր կենսագրությունը ՔՊ-ի հետ կապած Սարիկ Մինասյանին անգործ չթողնել եւ նրան մի լուրջ պաշտոն տալ։ Խոսվում է այն մասին, որ նրան հնարավոր է նշանակել մարզպետի պաշտոնում։ Սա արվում է նաեւ այն հույսով, որ առաջիկա համապետական ընտրություններին ընդառաջ այդ նշանակումը ՔՊ-ի օգտին կաշխատի եւ կկարողանան ոչ միայն Գյումրիում, այլև Շիրակի մարզում ձայներ հավաքել։ Կրթվել է նորաձև է արշավի շրջանակներում Աննա Հակոբյանն ապրիլի 12-ին լինելու է Սյունիքում, Մեղրիում։ Իբրև բանախոսի նա հրավիրել է ամուսնուն Փաշինյանին, ինչը խոսում է այն մասին, որ Փաշինյանը նախընտրական քարոզարշավ է իրականացնում շոշափում մարդկանց տրամադրությունները։ Այցից 4 օր առաջ Մեղրիում նախապատրաստական աշխատանքներ են սկսվել։ Մեզ ասացին, որ վարչապետի անվտանգությունը արդեն դեսանտ է իջել։ Մեղրիի համայնքապետ Խաչատուր Անդրեասյանին հարցրինք, ինքն էլ է մասնակցելու կրթարշավին։ Հիշեցնենք, Անդրեասյանը Սամվել Բաբայանի գուսակցությունով է առաջադրվել, պարզվեց արդեն ԿՊԱ-ական է դարձել։ Իդեպ զրույցի սկզբում չէր խոստովանում, որ Փաշինյանն ու կինը Մեղրի են այցելելու, երբ ասացինք, որ արդեն հայտարարվել է, ասաց, որ հանդիպումը լինելու է Մեղրիի մարզամշակութային կենտրոնում։ Ինձ չեն ասել, բայց եթե լինի անպայման մասնակցելու եմ։ Փաստորեն ուզում եք կրթվել։ Այո, անպայման։ Դուք եք նոր հայտնաբերել, որ կրթվելը նորաձև է։ Ավելորդ հարցեր ես տալիս, քեզ հետաքրքիր էր, երկու հարց տվիր, էլ մի շարունակի։ Կրթությունը կարևորող մարդը բայ տոնով կխոսի, կրթություն ունեք։ Շատ։ Որքան։ Նորմալ է, ինչ վատ բան կա, թող բոլորն էլ գնան կրթվեն։ Շատ մարդ է ցանկություն հայտնել մասնակցելու։ Չգիտեմ, մարդիկ գրանցվում են, մեր մոտ չեն գրանցվում, որ ես իմանամ ով է գնալու, ով չէ։ Իսկ դուք գրանցվել եք։ Ինչ կապ ունի այդ, իմ գնալը կապ ունի մնացածի հետ։ Ինձ պետք չի գրանցվել, որպես համայնքապետ ես մտնելու եմ։ Ես իմ տունս, իմ օջախս մտնելու համար գրանցվելու պետք չունեմ։ Բայց հնարավոր է չթողնեն, դուք ՔՊ-ից չեք։ Ով ասավ ՔՊ-ից չեմ, կակրած ՔՊ-ից եմ։ Սամվել Բաբայանի ազատական կուսակցության ցուցակով չէի առաջադրվել։ Հա ինչ կապ ունի, որ իրակուսակցությունով եմ գնացել, ուրեմն ազատական եմ, ես ԿՊԱ-ական եմ։ Չնայած մի քանի օր առաջ մեր քաղաքը դաշինքի առաջին համար Մարտուն Գրիգորյանը հայտարարեց, որ կապահովի Վարդան Ղուկասյանի քաղաքապետ ընտրվելու համար պակասող ձայները, սակայն չի շտապում հայտարարել ավականու մանդատից հրաժարվելու մասին։ Հիշենք, որ նա ԱԺ պատիվ ունեմ խմբակցության падգամավոր է եւ չի կարող ավականու մանդատը համատեղել, որ Գրիգորյանի թիմն ու Գերդաստանը չեն համակերպվում նրա որոշման հետ հայտնի փաստ է։ Իսկ դաշինքի մաս կազմող կուսակցության Միացյալ Հայաստանի նախագահ Երվանդ Թարվերդյանի օրերս հրած հայտարարությունը կասկածներ է ծնել, թե գուցե Մարտունի թիմը սպասում է քաղաքական ինչ-ինչ զարգացումների, որ քաղաքապետ ընտրվի ոչ թե Ղուկասյանը, այլ Մարտուն Գրիգորյանը։ Թարվերդյանը, հիշեցնենք, օրերս ՀՄԵԿ-ի եթերում ասել էր, որ ընդդիմադիրները բոլորն էլ տեխնացու կարող են առաջադրել, ՔՊ-ն էլ պետք է մասնակցի նիստին, ով շատ ձայն հավաքի, նա էլ թող ընտրվի։ Այս հայտարարությունն ընկալվել է որպես ակնարկ, որ ՔՊ-ի աջակցությամբ Մարտուն Գրիգորյանն ուզում է քաղաքապետ դառնալ։ Մենք տեղեկություն ունենք, որ հետընտրական փուլում ՔՊ-ն առաջարկել է Մարտուն Գրիգորյանին իրենց հետ կոալիցիա կազմել եւ դառնալ Գյումրու քաղաքապետ, սակայն մեզ ասացին, որ մեր քաղաքը ոչ միայն ՔՊ-ի հետ ճանապարհ չունի գնալու, այլև իրենք լավ հիշում են, թե ինչ կատարվեց Բալասանյան դաշինքի հետ, երբ ՔՊ-ի հետ համագործակցության գնացին։ Ոստի Գրիգորյանի թիմը չի պատրաստվում համագործակցել իշխանության հետ։ Երեք Մարտուն Գրիգորյանը նաև գրառում արեց, տեղեկացնում են, որ բացի ինձանից մեր քաղաքը դաշինքի անունից ոչ մի քաղաքական ուժ եւ ղեկավար չի կարող հանդես գալ առանց ինձ հետ համաձայնեցնելու։ Մնացած ելույթները, հայտարարությունները, կարծիքներն ու հարցազրույցները կապ չունեն իմ ու մեր քաղաքը դաշինքի հետ։ Սակայն չի բացառվում, որ եթե Վարդան Ղուկասյանին մինչև առաջին նիստը կանոնավորեն, իրավիճակ փոխվի եւ Գրիգորյանը դառնա քաղաքապետի անցողիկ տեխնացուն։